Սորակոչային հանձնաժողովի նիստին մանրամասն քննարկվել են նաև ԵՍՄ ծրագրի գործարկման հետ կապված խնդիրները։ Ծրագիրը նոր է և լրջագույն նախապատրաստական աշխատանք է ենթադրում, մանավանդ որ մասնակցության հայտ արդեն իսկ մեծ թվով երիտասարդներ են ներկայացրել։ Նրանք կծառայեն 3 տարի, որի ընթացքում ուսումնական փուլից հետո ամսվա 1 շաբաթը կանցկացնեն տանը, 1 շաբաթը զորամասում և 2 շաբաթը մարտական հերթապահության մեջ։ Իմ գործընկեր Ներսես Իվանյանն է զրուցել ծրագրին գրանցված առաջին տղաների հետ։ Շաբաթը 7 օր, առավոտյան ժամը 10-ից մինչև 3-ը 20-ը, Արման աշխատում է Երևանի հանրախանութներից մեկում։ Ընտանիքի միակ զավակը 13 տարեկանից գումար է վաստակում, խնամելու համար միայնակ մորը։ Մեկ ամիս անց Արմանը զորակոչվելու է բանակ։ Տարածքային զինկոմիսարիատում առաջիկա զորակոչին ընդառաջ մեկ անգամ ևս ստուգեցին նրա անձնական գործն ու առողջական վիճակը, ներկայացին ժամկետային պայմանագրային զինծառայության այլընտրանքային տարբերակը։ Իմ թղթերի մեջ կար ծրար, Աշուտ ծրագիր, ինքը ալբոմի տեսքով էր, դրածեր իմ թղթերի մեջ։ Ինձ ներկայացին, ասին ծանոթ եք ԵՍՄ ծրագրին, ասի ոչ։ Զինկոմիսարիատի աշխատակիցները Արմանի հանգամանալիս բացատրեցին ԵՍՄ ծրագրի բոլոր առավելությունները։ Առավոտից 3 աշխատելու փոխարեն զինծառայության ավարտին բոնուսային 5 միլիոն դրամ փաթեթով սեփական բիզնեսը հիմնելու բացառիկ հնարավորությունը որոշիչ եղավ Արմանի ընտրության հարցում։ Պակաս կարևոր չէր նաև միայնակ մորը ամիսը մեկ տեսակցելու և այդ ընթացքում նրան աջակցելու հնարավորությունը։ Լավ ծրագիր է, ասենց կասեմ, հարմարամենակ ինչի համար, կարոտը չի զգացում, երկրորդը ես գնում եմ նախին պարտքը կատարելու ու ընդենց կարոտը բացեմ, որ չի զգացում, նաև ես իմ պարտքս եմ տալի իմ հայրենիքին։ Արմանը միակ զինակոչիկը չէ, որ նախընտրել է ժամկետային զինծառայության ԵՍՄ տարբերակը։ Զինկոմիսարիատում հանդիպեցինք նաև Դավիթին ու Սարգիսին։ Երկուսն էլ ծանրուր թեթև էին առել տարբերակները, երկուսն էլ ընտրել էին իրենց համար ճիշտ լուծումը։ Ինձ գրավեց են հանգամանքը, որ 4 ամիս ու կես ենք ընդհանրապես ծառայելու, բայց լիքը ուրիշ բաներ կա դրա հետ մեկտեղ։ Ամենաշատը դուր եկա, որ կարող եմ տուն ձեռք բերեմ, եթե շանսը կա, քիչ օգտագործեմ։ ԵՍՄ ծրագրով զինծառայության տարբերակն է նախընտրել նաև մհերը։ Պետհամասարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ուսանողը նկատում է, այս կերպ ոչ միայն իր պարտքը կտա հայրենիքին, այլև կվաստակի ուսման համար անհրաժեշտ ամբողջ վարձավճարը։ Բոլորս էլ ենթակա ենք պարտադիր ծառայության, դա անհրաժեշտությունն է մեր պարտականությունը։ Այս ծրագրով անհրաժեշտ է և պարտականը համատեղվում է նաև շահավետի հետ, քանի որ բացի ֆինանսական միջոցներից ես նաև հաճախ լինելու եմ տանը, չեմ կարոտի, հետեւաբար իմ առօրյա գործերով էլ կարող եմ զբաղվել, հետեւաբար այս ծրագիրը շատ շահավետ է և ընդամենը 1 տարի ավել ծառայությունը ոչ միական բան չի փոխում։ Մհերի ընտրությունն ու ԵՍՄ ծրագրի բացառիկ հնարավորությունները ողջունում են նաև նրա հարազատները, որոնց համար ծրագրի դրույթներից ամենակարևորն ու վճռորոշը յուրաքանչյուր ամիս զավակին տեսակցելու և կարոտը մեղմելու հնարավորությունն է։ Ծնողները ամեն ինչ անում են, որ շուշուտ գնան, տեսնեն, գան։ Այս դեպքում ինքն է գալի, ավելի ողջունելի է, ավելի շուշուտ կգա, շուշուտ կտեսնենք։ Բացի այդ, շատ կարևոր է, որ մենք գիտակցված գնում ենք սահման, այսպես են բոլորն էլ պետք է դիրքեր բարձրանք, դա մեր պարտականությունն է, եթե անհրաժեշտ է, վերջ, պետք է անենք, մենք դա անում ենք գիտակցված, եթե անհրաժեշտ է, նույնիսկ ավելի երկար, ոչ մի խնդիր չկա։ Զորակոչին ընդառաջ օրեցօր ավելանում են ԵՍՄ ծրագրով զինծառայության անցնելու պատրաստակամություն հայտնած տղաները, քանի որ առաջարկվող առավելությունները ակնհայտ են, բարեկեցիկ ու արժանապատիվ ապագայի համար ստեղծվող հիմքը շոշափելի։ Ինչ վերաբերում է առաջիկա զինծառայությանը, բոլորն են ծառայության են մեկնում բարձր տրամադրությամբ և հայրենիքը պաշտպանելու մեծ ցանկությամբ։ Ես պատրաստ եմ գնամ ու վերցնեմ ձենք իմ ձեռքը ու պատրաստ կանգնեմ, ասենք, պաստին ու պաշտպանեմ հայրենիքը, որտեղ ամեն ինչ ընկերները ու ամեն ինչը սկսում են ցամանից։ Ինչքան վստահ գնանք, այնքան ավելի լավ կընցնի մեր ծառայությունը։ Ես համոզված եմ, որ բոլորս էլ անփորձանք գնալու ենք հետ գանք։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատերյան, Զինուշ։